Աշխատանք այն օրը սկսվում է իհարկե Տրիչկա ժողովից, բժիշկների, երբ ամփոփում է նախորդ օրվա արդյունքները, երկու շաբթի օրերը նաև նախորդ շաբաթվա արդյունքները։ Զեկույցն ենք լսում հերթապահ բժշկի մանրամասն բոլոր հիվանդների մասին, առանձին ամեն մեկի մասին։ Նախատեսում ենք ինչ ունենք անելու նույն այդ օրվա համար, ինչ ունենք անելու շաբաթվա կտրվածքով։ Այնուհետև համայցի ժամն է, երբ որպես օրենք նայում ենք առաջին հերթին նոր ընդունված բալիկներին, զուգահեռաբար նայում ենք այլ երեխաներին, ովքեր արդեն բուժված են, պիտի դուրս գրվեն, քննարկում ենք նրանց շարունակական բուժման անհրաժեշտությունը, հսկողության անհրաժեշտությունը։ Այդ ամենին զուգահեռ կատարվում է նոր հիվանդների ընդունելություն։ Արդեն 16 տարի է, ինչ աշխատավոճն ամփոփող է։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի մանկական բաժանմունքն ամեն տարի սպասարկում է նորածնայինից մինչև 18 տարեկան 3000 երեխայի։ Իսկ սուր շնչառական վարակների սեզոնին այդ թիվը զգալիորեն աճում է։ Դեկտեմբերի վերջից ներառյալ հունվար, հիմնականում փետրվար, մարտ եւ մինչեւ ապրիլի կեսերը, երբ բավական մեծ ընդունելություն ունեցանք ամսվա ընթացքում շուրջ 300 երեխա, եւ ի պատիվ մեր բժիշկների մենք այսպես բաց ճակատով դուրս ենք եկել։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի մանկական բաժանմունքն ամեն օր ընդունում է ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ մարզերի ամենատարբեր խնդիրներով փոքրիկ այցելուների։ Մենք ունենք նաև մանկական ուտրաձայնային հետազոտման մասնագետ, որը հատկապես աշխատում է մեր բաժանմունքում երեխաների համար, ինչպես նաև էլեկտրոէնցեֆալոգրաֆիայի եւ էխոէնցեֆալոսկոպիայի ծառայություն։ Բաժանմունքում ռեաբիլիտացիոն ծրագրի շրջանակներում աշխատում է մանկական վերականգնողական բուժման սրահը, ունենք կինեզոթերապիստ, ունենք մասաժիստ եւ ունենք ֆիզիոթերապիա, որը որ մեծ չափով իրականացնում են այդ աշխատանքը բժիշկ ռեաբիլիտոլոգի գլխավորությամբ։ Մանկական բաժանմունքը սերտ համագործակցության մեջ է կլինիկայում գործող մանկական հոգեբուժական դիսպանսերի հետ։ Բացի այդ, ամսական 50 երեխա էլ այստեղ ուղեգրվում է նույն կենտրոնի մանկական պոլիկլինիկայի կողմից։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մանկական պոլիկլինիկան սպասարկում է մոտ 20600 բնակիչ։ Մենք սերտ կապի մեջ ենք գտնվում Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցի մանկական բաժանմունքի հետ։ Մեր ուղղությունները արվում է հսկողության տակ։ Ենթադրենք, այստեղից երեխաներին ուղեգրում ենք, տեղամասային մանկաբուժները միշտ խիստ կարգով կատարում են ակտիվ այցեր, տեսնում են երեխայի վիճակը, ոնց է, երբ է դուրս գրվում, դուրս գրումից անմիջապես հետո մեզ գալիս է հաղորդում, որ երեխան արդեն տանն է, տեղամասային Հասային մանկաբույժը անմիջապես կատարում է ակտիվ այց տնային պայմաններում։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի մանկական բաժանմունքն աշխատում է ամեն ինչ երեխաների համար կարգախոսով, իսկ աշխատանքի արդյունավետության լուրջ վկայությունը պահվում է այս հաստափոր մատյանում։ Ամեն մի էջը որևէ բալիկի ապակինման լուսավոր պատմություն է, բուժանձնակազմին ուղղված երախտիքի խոսքերով։